25 տարվա աշխատանքային փորձ ունեցող փաստաբան Գայանե Գալոյանը օրերս կլանավորվեց կաշառքի գործով։ Դատարանի կլանավորման որոշումից անմիջապես հետո նա տեղափոխվել է հիվանդանոց։ Պաշտպանելը այժմ գտնվում է Բուշ հիմնարկում, վերակենդանացման ինտենսիվ թերապիայի բաժանմունքում։ Գայանե Գալոյանը մեղադրվում է դիտավորությամբ առողջությանը վնաս պատճառելու քրեական գործով կաշառքի միջնորդության համար։ Նա իրեն մեղավոր չի ճանաչում։ 3 վերակենդ բողոք ներկայացրեցի Կալանքը որպես խափանման միջոց ընտրելու Արաբ Երևանակեր Զեյթուն վարչական շրջանների դատարանի որոշման դեմ, հուսով եմ վերակենդ քաղաքացի վերակենդ քրեական դատարանում արդարությունը այդ իմաստով գաղթան։ Որպես խափանման միջոց կալանք ընտրելը կոպիտ սխալ էր դատարանի կողմից, նշում է Գալոյանի փաստաբանը։ Կինը ունի մի շարք հիվանդություններ՝ շաքարային դիաբետ, հայմորիտ, վահանաձև գեղձիթունավոր գոյացություն։ Հաշվի առնելով նրա անձը, պրոֆեսոր մասնագիտությունը, փաստաբան, երկարամյա մասնագիտական ստաժը փաստաբանի, ոչնչով այդ ընթացքում առատավորված չլինելը, մի շարք քրոնիկական ծանր հիվանդություններով տարապելը, որոնցից ամեն մեկը կարող է կյանքի համար վտանգ ստեղծել, նրա մշտակության բնակության վայր ունենալու հանգամանքը բացարձակապես դրական հատկանշումներով բնութագրվել է, ես կարծում եմ նախաքննության մարմինը մի դեպքում, դատարանը մյուս դեպքում կարող էին այլ ընտրանքային խափան միջոց կիրառել։ Ցավոք սրտի միջնորդությունը կալանքի վերաբերյալ բավարարվեց։ Փաստաբանին հիվանդանոցում այցելել է Փաստաբանների պալատի ներկայացուցիչը։ Պալատը հետամուտ է լինելու Գայանե Գալոյանի իրավունքների արդյունավետ պաշտպանությանը։ Պաշտպանների խումբը աշխատում Գալոյանի պաշտպանության համար։ Պալատը այս փուլում պետք է փորձի չհակասել այդ մարտավարությանը պաշտպանների կողմից ընտրված եւ որոշակի միջոցներ ձեռնարկել, հա, թե ինչ կարող է պալատը անել, ուրեմն կարող է հայտարարություններով հանդես գալ, քոչերով հանդես գալ։ Այն հարցին, թե ինչ քայլեր են կատարվում պալատի կողմից, որպեսզի փաստաբանները չներգրավեն նման գործերում, Գևորգ Մկրտչյանն ընդգծեց, որ դեռևս այս դեպքում ապացուցված չէ փաստաբանի մեղավորությունը, իսկ ընդհանուր առմամբ փաստաբանների պալատը միշտ պատրաստական է պայքարել այսպես կոչված գրպանի փաստաբանների դեմ։